Հայաստանի Հանրապետությունում կան գործող սպանդանոցներ, դրանք 13-ն են, որոնք որ կարող են և պատրաստ են սպանդիրականացնել կենդանիների, բայց իրականությունում այսօր նրանցից աշխատում են ընդամենը մի քանիսը, որոնք որ կատարում են մանրիար ջրավորների մոտ սպանդանոցային պայմաններում իսլամական երկրների պարտվերով, խոսքը հալալ մորթի մասին է, իսկ ինչու, որովհետև սպանդանոցները այսօր չունեն պահանջարկ, իսկ ինչու պահանջարկ չկա, որովհետև Հանրապետությունում, դուք նշեցիք, ունենք երկու զուգահեռ պրոցես, ունենք գործող սպանդանոցներ, բայց դրան զուգընթաց ունենք նաև բակային մորթի պայմաններում կատարվող մորթ, որը իհարկե գերակշռում է սպանդանոցներին։